Հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 67-ամյակին էր նվիրված Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողների կազմակերպած ցերեկույթը։ Զինվորական համազգեստ, մարտական երգեր եւ այդ շնչով ողողված պար ու բանաստեղծություն։ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի դահլիճում հրավիրյալների շարքերում մեծ թիվ էին կազմում մեծ հայրենականի վետերանները։ Ցերեկույթի լեզուն ռուսերենն էր։ Վեց տասնյակից ավելի երկրներ մասնակցեցին պատերազմին, զոհվեց 50 միլիոնից ավելի մարդ, բայց հաղթանակի օրը վրա հասավ 45 թվականի մայիսի 9-ը։ Այսօր էլ հաղթանակից 67 տարի անց Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի դահլիճում էլ թվացում է մեծ հայրենականին նվիրված երգը։ Հայրենական մեծ պատերազմի վետերանների համար տոնը կրկնակի էր։ Մարտական երգերը նրանց համար պատերազմական ծանր հիշողություններից զատ քաղցր հուշեր էլ ունեին իրենց մեջ։ Մարտական ընկերներ, սեր եւ վերջապես հաղթանակ էր հիշեցնում այս ամենը։ Մեծ հայրենականի նվիրված երգերի ստեղծման պատմությունն էին ներկայացնում ուսանողները, ինչպես նաև հեղինակներին։ Ներկայացրին նաև 1943 թվականին ծնունդառած պարի ստեղծման պատմությունը։ 1943 году композитором Марком Фраткиным и поэтом Евгением Толматовским по личному распоряжению маршала Рокоссовского и получила название офицерский вальс. Ռուստաընկերությունն ուներ։